Ռազմինֆոն գրում է 2020 թվականի նոյեմբերի 11-ից հրադադարի մասին եռակողմ հայտարարության ուժի մեջ մտնելուց մինչև այսօր հայկական բանակում առնվազն 66 զինծառայողի կամավորականի կամ պահեստազորայինի մահ է գրանցվել, նրանցից 24-ը մարտական կորուստներ են, զոհվել են այնպիսի միջադեպերի ժամանակ, ինչպիսիք են Խծաբերդին թաղերի վրա ադրբեջանական հարձակումը, Արցախի օկուպացված տարածքներում շրջափակված հայ զինծառայողների սպանությունները, 21 թվականի մայիս-հուլիսին սահմանային բախումները, ինչպես նաև ականի պայթյունից։ Միաժամանակ գրանցվել է 42 ոչ մարտական կորուստ, այդ թվում ինքնասպանություններ, մահեր հիվանդություններից, ավտովթարներից սպանություններ, զենքի հետ վարվելու կանոնների խախտումներ։ Նոյեմբերի 10-ից սկսած Ադրբեջանը խախտելով եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները ոչ միայն չի վերադարձրել գերեվարված բոլոր զինծառայողներին ու քաղաքացիականներին, այլև շարունակել են նոր գերիներ վերցնել, որոնց թիվը ըստ կայքի հրապարակած տվյալների հասնում է 85-ի։ Կայքի դիտարկումներով այս պահին նրանցից 30 անձ վերադարձվել է, որոնցից 15-ը ականապատ դաշտերի քարտեզների դիմաց։ Նույն ժամանակահատվածում անհետ կորել է 3 զինծառայող, նրանցից մեկը ժամկետային զինծառայող Նորիկ Մկրտչյանը մայիսի 18-ին ինքնակամ լքել է Վարդենիսի զորամասը, նրան գտնելու մասին տեղեկություն դեռ չկա։ Իսկ հուլիսի 14-ին Սյունիքի Սև լճի հատվածում կորել էր կապը զինծառայողներ Նալբանդյանի եւ Տորոզյանի հետ, մինչև օրս նրանք չեն հայտնաբերվել։ Պաշտպանության նախարարությունը չէր բացառել նրանց գերեվարումը ադրբեջանցիների կողմից։ Զինծառայողները եղել են առանց զենքի։ Ռազմինֆոն զոհերի տվյալները հավաքելիս օգտվել է ինչպես բաց աղբյուրներից, Պաշտպանության նախարարություն, Արցախի պաշտպանության բանակ, քննչական կոմիտե, սոցցանցեր, այնպես էլ դատախազություն ուղարկվող գրավոր հարցումներից։ Այս պահին կայքը տիրապետում է մինչև հունիս գրանցված կորուստների մասին դատախազության տրամադրած տվյալներին։ Հրապարակը գրում է նախկին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի նշանակման առաջին օրվանից լուրեր էին շրջանառվում, որ սորոսական շրջանակների հետ առնչություն ունեցող այս անձին Ռուսաստանում չեն ընդունում եւ նրա հետ չեն աշխատում։ Սակայն նա ոչ միայն 3 տարի պահպանեց իր պաշտոնը, այլև պաշտոնի բարձրացում ստացավ արտգործնախարարի առաջին տեղակալ նշանակվելով։ Հիմա նա նստում է նախարարի կաբինետում, սպասում հրամանին։ Իսկ վերջին օրերին ԱԳՆ հաղորդագրություններում ոչ թե արտգործնախարարի առաջին տեղակալ են գրում, այլ նախարարի պարտականությունները կատարող։ Թերթը հետաքրքրվել է, թե ինչպես է հաղթահարվել Ռուսաստանի դիմադրությունը, ասել են, թե տեղեկացրել են, որ նման մտադրություն ունեն, Ռուսաստանից էլ ասել են ձեր գործն է։ Դա մերոնք որպես թույլտվություն են ընկալել, փոխանցում է թերթը։ Ժողովուրդը գրում է 9 ամիս է անցել, սակայն Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի դեմ մահափորձի գործով մեղադրյալ չկա։ Ավելին, թերթին հայտնի է դարձել գործը զինվորական քննչական բաժնից որոշում են կայացրել տեղափոխել Հայաստանի քննչական կոմիտեի քրեագիտական վարչություն, որտեղ 44-օրյա պատերազմի մասով առավել լայնածավալ քրեական գործեր են քննվում եւ կցվել է այդ գործերի։ Քրեական գործով բավականին կծկտուր ցուցմունքներ է տրվել, որից ակնհայտ է այն, որ ի վերջո պաշտպանության բանակի նախկին հրամանատարի տեղաշարժի մասին Ադրբեջանը ինքնուրույն չէր իմանա։ Թերթը հիշեցնում է, որ Ջալալ Հարությունյանը 2020 թվականի հոկտեմբերին մարտական դիրքում վիրավորվել էր, հոկտեմբերի 27-ին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով ազատվել Արցախի պաշտպանության նախարարի պաշտոնից։ Վերջինիս վիրավորումը շատերի համար մնաց առեղծված, թե ինչպես հակառակորդը իմացավ նրա տեղն ու տեղաշարժը, նկատում է թերթը։ Ժողովրդի տեղեկություններով հայրենի իշխանությունները նպատակ են դրել Հայաստան դաշինքի падգամավոր Վահե Հակոբյանին զրկել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոնից։ Ըստ տեղեկությունների այդ process-ը իրականացվում է անձամբ Փաշինյանի հրահանգով։ Փաշինյանն իր մտերիմների շրջապատում հայտարարել է, որ Սյունիքի մարզում իրեն հայհոյանքներով դիմավորելու, համայնքի ղեկավարներին իր դեմ հանելու համար Վահե Հակոբյանը պետք է պատժվի ու զրկվի պաշտոնից։
Պաշտոնից։ Անգամ նշել է, թե իբրև ռուսական կողմի դաբրոն ունի իր նպատակին հասնելու համար։ Թերթը հիշեցնում է դեռ հուլիսի 14-ին ԱԱԾ-ն հատուկ ջոկատայիններով արգելափակել էր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի վարչական շենքի մուտքերը, տարբեր աշխատակիցների առանց բացատրություն տալու բերման ենթարկել։ Վահե Հակոբյանը թերթին ասել էր, թե իրենց որևէ բացատրություն չեն տալիս, ինչ որ հատուկ գործողություն են իրականացնում։ Արդեն մի քանի օր է թերթը փորձում է նրա հետ կապ հաստատել, զրուցել, սակայն ապարդյուն։ Հեռախոսազանգերին Վահե Հակոբյանը չի պատասխանում։ Թերթը նկատում է հանքում ստուգումների, պրոբլեմներ գտնելու գործընթացը իրականացվում է ինչպես ԱԱԾ-ի, այնպես էլ պետական այլ վերահսկող կառույցների կողմից։ Հրապարակը գրում է 7-րդ գումարման խորհրդարանը այսօր իր վերջին նիստը կգումարի արտահերթ։ Թե ինչ հարցեր են օրակարգում, երեկ իմ քայլականները գաղտնի էին պահում։ Երեկոյան նախագիծը տեղադրվեց ազգային ժողովի կայքում եւ ինչպես թերթը գրել էր, իշխանությունը որոշել է վերջին շնչում իմ քայլից քամել այն ինչ կարող է հերթական աղմկահարույց նախագիծը սղացնել։ Առաջարկում են քրեականացնել անձին հրապարակապ վիրավորելու, զրպարտելու արարքները, սակայն իշխանության ցավը ոչ թե շարքային մահկանացուները, այլ պաշտոնյաներն են։ Անձին ծանր վիրավորանք հասցնելը, հայհոյելը կամ նրա արժանապատվությունն ու այլ ծայրահեղան պարկեշտ եղանակով վիրավորելը պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից 500-ապատիկի չափով։ Եթե դա կատարվել է տեղեկատվական կամ հաղորդակցական տեխնոլոգիաներն օգտագործելով, կատարվել է անձի հանրային գործունեությամբ պայմանավորված, պատժվում է տուգանքով աշխատավարձի 500-ապատիկից 1000-ապատիկի չափով։ Եթե դա պարբերական բնույթ է կրում, պատժվում է տուգանքով 1000-ապատիկից 3000-ապատիկի չափով կամ կալանքով 1-ից 3 ամիս ժամկետով։ Իսկ հանրային գործունեություն է համարվում անձի կողմից լրագրողական, հրապարակախոսական գործունեության, ծառայողական պարտականությունների կատարման, հանրային ծառայության կամ հանրային պաշտոն զբաղեցնելու, հասարակական կամ քաղաքական գործունեության հետ կապված վարքագիծը բացատրում է թերթը ու նկատում, որ օրենքը ուժի մեջ է մտնում հրապարակման օրվան հաջորդող 10-րդ օրը։ Ժողովուրդը գրում է կառավարության աշխատակազմը ղեկավար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ ներքին հրահանգ է իջեցրել բոլոր պետական ծառայողներին պատվաստելու, ավելին սիրո հեղափոխության ներկայացուցիչները պետական ծառայողներին սպառնում են ասելով, որ պատվաստվեն կստանան պարգևատրումը եւ հավելավճարը, պարտադրում են պատվաստվել ու սեպտեմբերին կանաչ անձնագրով գալ աշխատանքի։ Պատվաստվածների ցուցակով անձամբ Արայիկ Հարությունյանն է զբաղվում, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որոշել է ամեն կերպ պատվաստումների ցուցանիշները բարձրացնել եւ այս նպատակով ծառայողներին մի մասին սպառնում է պատվաստվել, հակառակ դեպքում կամ աշխատանքից կզրկվեն կամ չեն ստանա պարգևատրումները։ Զարմանալի չէ, քանի որ վերջին օրերին լուսանկարներ են հրապարակվում այն մասին, թե ինչպես է այս կամ այն տեսչական մարմնի աշխատողը պատվաստվել։ Նկատում է թերթն ու օրինակ նշում, նման լուսանկարներ հրապարակել են ՊԿ բոլոր նախարարությունները, տեսչական մարմինները։ Թերթը առողջապահության նախարարությունից խնդրել է թվային տվյալներ փոխանցել, թե քանի օտարերկրացի եւ քանի հայաստանցի է պատվաստվել կոവിഡ്ի դեմ։ Հարցինի պատասխան փոխանցել են, թե երբ պատրաստ լինեն տվյալները կհրապարակեն, այժմ դրանք ամփոփվում են։